Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր Հանուն Հայ Զինվորի ՀԿ-ի նախագահ բանակ ինֆոմասնագիտացված կայքի համակարգող Դավիթ Թորոսյանն է։ Բարևձ Դավիթ, շնորհակալ եմ ել հավերն ընթունելու համար։ Սկսենք այնտեղից, որ երեք հայաստանի հանրապետության արդ կորս նախարարությունը հայտարարություն տարածեց, որ լինելու է մարդասիրական հրադադար սակայն նշված ժամից մի քանի րոպե անց հակառակորդը ավելի ճիշտ ճշնամին գրակարծակեց մեր ուղությամբ։ Կխնդրեի անդրադառնակ ծերտեսակետը հայտնեք այդ թեմայի շուրջ։ Արդ կորս նախարարության հայտարությունը իհարկե իրավասությունով չեմլ ցանկանում ողնաբանել, բայց որս ցույց է տալիս ոչ միայն վերջին օրեն այլ առհասարակ սկսած 90-ականներից որ գործ ունենք մի հանրույթի, գիտեմ, զինված ուժերի հետ, թեև դեպքում ադրբեջանական կողմի որ ծորբար խոստումները պահելու լուրջ խնդիր կա, այսպես ասած, փող վստահության դեֆիցիտ կա, բայց ըստ էության երբեկել հայտարարված հրադադարը, երբ էլ չի պահպանվում 90-ականներից հետո ստորագրված ASCII-ի փաստաթղթային հրադադարը անժամկետ որ ինչքատասենք հոլիսին տավուշի ողուստ, որ նախիջևանի ողուստ, ոչ արցախի ողուստ, երբ եք չի պապում, այլ ըստ էության հરાդատարի Պահպանող հավատացողները ուղակի կամ շատ են ցանկանում հավատալ կամ ուղակի կտրված են իրականությունից։ Դավիդ Հրադադարի եւ Զինադադարի տարբերությունը կներկայացնակ իսկ ասում է հասարակությանը հիմա շատ-շատ հետաքրքիրը՝ Հրադադար թե Զինադադար եւ տարբերությունները։ Պաշտոնական տեքստերի մեջ, չգիտես ինքն շու նաեւ շարժան արվել է Զինադադար տարբերակը, բայց ըստ էության գործն են հումանիտար Հրադադարի հետ։ Հրադադարը կար ժամանակով գցուներ անժամկետ երկողմանի կարակի դադաթարեցումն է, որը չի նշանակում ինչ որ պայցի վերս սկսվի։ Իրականে <nt> դա եւս հրադադարի տեղողությունը ժամկետները համաձայնեցվում են սավորաբար, բայց ինչպես եղավ մեր իրական անցյալի մեջ, ոչ մի տարիակով չփապապում ենք րոպեներ տೇವೆց ընդհանրը, չնայած նախորդ անգամ այս անգամ էլ ՊԲ-ն հայտարարել էր, որ ինքը պատրաստ է, եթե պահպանել մյուս կողմից իրենք պատրաստ են պահպանել բայց ընդհանրելի ռոպեներ տեղեց ու սովորաբար որպես քողարկումը լեգենդավորում են օկտագորցում են հրադադարը առանց աղմուկի խորանալու մخرշվելու տեղաշարժվելու շուտ ակտիվ մանևրների համայն օգտագործում բայց իհարկե բան տեսահաշկման ու տեխնիկական հետախոզության տաբերի մեջ օգտագործվող հայտ նաբերում են ստորաբաժանումներին։ Ահա։ Առաջին իսկ օրից, եթե չեմ սխալվում, եղել է կահմանում առաջնագծում, եւ կարելի է ասել թիկունքի հետ կապը դուք եք իք պահում, շատ ծնողներ իրենց զինվորներին գտնում էին ձեր եջում լուսանկարները, շպտածով զինվորին, ինչպես էին զինվորները առաջնագծում։ Իսկապես շպտում էին։ Առաջնագծում անհանգատ ավելի լավ էին։ Օ3 344-ը այլ հարցերին ենք հասկանում նշել, որ օրնակ ես ինձ ավելի ապավում զգում անկախ դիջքերում առաջնագծում կամ ժամանակավոր տեղակայման վայրերում, քան օրնակ Ստեփանակերտում կամ Երևանում, ասած չի նշանակ որ հիմա թիրախավորված է Երևանը իհարկե, բայց էմոցիոնալ առումով այնտեղ ավելի անվտանգ եմ զգում ես։ Իհարկե շատ վերանաբաց կենցել որ առաջնագծից TikTok-ի կապը ես է ապավում, մենք էլ մեր համես ներդրումն ունենք այդ կապի պահպանման գործում, բայց իրականում ժպտում են։ Իրականում իբրեն մի քանի պատճառներով, նախ մարտիկ իվերչո ամեն մեկին բաղչի վիճակում աշխմաներ հայրենիքը, դա ոչ թե պարտականություն էլ պատիվ է, effectuées նաև իհարկե բոլորի հոգիներն հանգստացում էր զոհված անկերների, եղբայրների, բայց ամեն մեկին բաղչի վիճակում, այսպես բաղչի վիճակվելու ճակերտների մեջ բարշիքանոն զոհվել հանոն հայրենիքի։ Մնացած առումով զինվորները ինչքան առաջնացած թիկունք են գալիս, այդքան տրամադրությունները անգնում են, այսինքն առաջնացն գցոն բոլորի տաննակ բարձր է, իհարկե միաշկով սկում են, միաշկով կը բռվում իրենց ընկերների կորստի համար ու ապագայի համար, բայց իրենք հասկանում են թե ինչի համար են անում։ Իսկ ասենք գարսես Երևան են ընդհանրենք, ասենք հասարակական տրավմատներ իմ համար Երևանում հասկանալի չեն։ Արսուն Հովանսյաններ են անդրադարձել, օրինակ թերոս թվեր երկը, ասենք մեքենայի մեջ բարձր միացած դրոշը այնց կախած ավտոի համարները չերևա, ասենք գուցելով տեսախցիկների համաչից դան, քահակում, չգիտեմ, արագ քշելով ընդհանտրենք կամ սիգնալ տալով ասենք մեծ հաշվում, հա, ինքը լավ է, ինքը պետք է լինի, բայց մեծ հաշվում դու քննի չես դու դրանով։ Իմաստը։ ըհը։ Գուցե այդ մարտերան ու չիմաստը տեսնում, ես չեմ տեսնում, չգիտեմ։ ըհը։ Դե դրա համար ավելի տարբեր գործողություններ կան՝ տվյալ դեպքում օրինակ չգիտեմ, այդ վառելիքը, որ դու պիտի անգամ քաղաքում քշես օրինակի համար, ավելի լավա չեմ ասեմ, 20 լիտր վառելիքի գման, օրինակ փոխանցել X հիննա դրա, X ապրանքը առնել, ուղարկել առաջնագիզ բազմաթիվ տեղեր կան քաղաքում։ Այսինքան ամեն դե դիքոն քայնի մասնա ոչ բանական է այսքան հասարակության մեջ vad չի 16-ը լավ է 16 թվականի ապրիլից, բայց լուրջ խնդիրներ կան ამ ընթերքում։ Դավիթ, Շնանին կարող է մեծ փողերով, շատ փողերով, շատ ցենքեր գնել, բայց ոգին գնել հնարավոր չէ, բնականաբար, եւ մեր բանակը ունի այդ ոգին, մեր զինվորն ունի այդ ոգին։ Ուզում եմ իմանալ Ձեր տեսակետը, այդ ոգին որտե՞ղից դաստիարակության արդյունք է, գեն է, ի՞նչ է, ինչպես են Ձերք բերում դա։ Իստեսն բոլորը միասին, բայց ամեն դեպքում այն որ ասում եմ, որ կաթի հետ, չգիտեմ, գեներով, սերունդից սերունդ եկելա։ Аз կա, եթե մարթոներսից չլինի, դու ինչքան ուզում ես իրեն քրթի դաստ իրակի։ Հա, 1-ը 2-ը գուցե չգիտեմ վերափոխվեմ, բայց ըստ ես ընդ թե մարթում ես չկա, ինչքան ուզում ես փորձի դաստ իրակի, չգիտեմ գրքեր տար, չգիտեմ զրույցներ ունենալ, ասում եմ, ինչ որ մի տոկոս, X տոկոս գուցե է վերափոխ, բայց ըստեության դա այն որ գեներով ժառանգած է, թե ասում եմ, Էրգրի կարոտը, թե հայնասիրությունը, թե հանուն հայրենիքի բայց մի հատ այդ թե բանը որ չեզոք է ընջառնում, դա հան հայրենիքի զոհվելու զոհվելն mm -hmm. է։ ես կուզեի որ մրցաշարի մեջ լիներ՝ հա, պատրաստ դինել հան հայրենիքի զոհվելու, բայց ավելի դժվար է առհասարակ հան հայրենիքի ապրելը։ Այո։ Հայրենասիրական, ռազմահայրենասիրական թեմաները արцоկ փոքր տարիքից պետք են երեխաներին եւ դաստիարակությունը որքանով է որոշիչ հայրենասեր լինելու համար։ Դուք գիտեք, որ այդ թեմաները ամեն դեպքում կար ժամանակ հոցել էր, բայց հիմա ուրախությամ պետք է նշենք, որ բոլորն են Դա նորմալ է։ Ինչոր հիմա տեղի ունենում, ցանկացած երկրում այդպես է, նորմալ է։ Պլազմայի ժամանակ բնականաբար պլազմայական ողքին պետական քարոշությունը լրացնում է, բնականաբար քարոշչական վեկտորները փոխվում են հասկանալի պատճառով աշխարի բոլոր երկրներում։ Ուրիշ բանա, որ ըստ էության մեր պատմությունը նենց է դասավոր հատկապես Ну, բոլոր ժամանակը, բայց հատկապես նորագույն շրջանում, որ մեր հայոց պատմությունը ոչ թե պատմություն է, այլ էстеական պատերազմների ժամանակակերություն է, է ստացվել, ասենք 90-ականներից, այդ իմաստով ինձ մոտ մի քիչ ավելի շատ է, բայց դա չի ճիշտ, որ մենք մിലിտարիզացված ենք, չգիտեմ, մեր մոտ ինչպես ընթոնված զավակներով կար ռազմական շիզոֆրենիկներ չեն։ Այդ մ articles-ը նորմալ մ articles-ն, այդ մ articles-ը ուղղակի ապրում, ասում եմ, ամեն օր իրիկոնը գելու դերում են բացին հայոցի մասին մտածելով։ Հիմա եթե դրանց համար Եթե դրանք բորակավորվեմ որպես շիզոֆրենիկներ ազման հնասել, օքեյ, ես եردم շիզոֆրենիկ, ես խնդիր չունեմ, բայց որ նախորդ հարցի ընթացքում խոսում ենք գիտեմ ուրիշը մեքենամ քահակով քշումա ինչա տալիս ավելովալ անաշեզոֆրենի կան անիմաս չգիտեմ ռեսուրսո էներգիա կորցնել։ Բայց մի կարևոր գործոն պետք չի մոռանալ, որ թիկունքում եւս լավ համախմբվեցին ու բավականին օգնություն ցույց վերեցին, թե Հայաստանում թե Սփյուռքում։ Արդյոք ոչ պատերազմը սկսելը, ոչ թե պատերազմը սկսելը, դուք սпасում եք որ հայ ժողովուրդ այսպես կարող է համախմբվել ապա տարազմի այո մի քանի պատճառով մեկը նրանից որտեղ մենք առնվազն ստեղծվելով ապրիլյան պատերազմից հետո հենց այդ conditions-ը դերթնելուց հետո մեր կազմակերպությունը, կայքը հասարակական կազմակերպությունը, հենց դรามալ ենք ի սկզբանե ժանակ որոշում նման բան ստեղծել որտեղ այո կային conditions հիմա էլ կարող ցույց նշեցի բայց հիմա ավելի լավ է քան ապրիլին 16 թվականին սպասում եմ եկանակի պատճառով նախ version 4.5-տարում ես իստ ամեն ինչը իմ աշկով տեսել եմ իմ աշկե վրացածել թե լավը թե վատը թե վստահելի թե չվստահելի բայց օբյեկտիվորեն ես այնպես է ստացվում որ քրիտիկական վիճակներում հատկապես պատերազմական արտակարգ իրավիճակներում մեր ազգը շատ արագ ընդհանուր միջև ոչ տեղին աստիճանի համախն ու նվիրվում այսպես ամեն ինչը տեղինն է լինում մի բանը ավելի քան պետք է ասենք հիմա էլ գալիս են էն պիսի բaraganer ընդհատենք որոնք վստահաբար առաջնակցում դրա կարևքը չկա դա գոց է քարակցական կյանքում նույնիսկ ճոխություն լինի այսպես ասած բայց գալիս է առաջնագից հիմա է տեսանք այո սпасելի էր բայց էլի որակյալ փոխնամացում մեծամասնությամբ վերածելու խնդիր կա շրջանակները ամեն դեպքում նույնն են էլի միշտ ական նույն շրջանակների կողքը ինչ որ մարդիկ միավորվում են եմ անունները օրինակ մենք ծովաբար դրամահավակներ են իրականացնում բայց տվյալ դեպքում կարող է պետական քաղաքականություն համազգային հիմնադրամի փոխանցել մենք ունենք կոչով հանդես չենք եկել օրինակ մեր փոխանցումներ անել բայց ամեն դեպքում փոխանցումներ եղել են ու այնքան մարդագիրա դեզ ոնց գումար փոխանցեմ որը ստիպված գերեմ եթե ուզում եք փոխանցեք բայց տվյալ դեպքում դա մեր համար լրացուցիչ դաս գլխացավանքը մենք հաճելի գլխացավանք, այսինքն քաղաքների գնահատում, իրականում ապրանքները գնել, հետո հասել Արցախ, մետ արաշնագից հասցնել։ Իսկ մեր գործը ավելի էր բարդանում ծավալվում։ Ձեր հկան, ինչ խնդիրը լուծում, ինչ հարցը լուծում։ Տրյալ պանթի արհասարանք։ Արհասարանք։ Արհեստարարակ ինքը լոծում է քրթական ծրագրեր են իրականացնում սեմինարներ, թե զորավար մասերն թե քաղաքացիականների համար, տեղեկատվական անվտանգության թեմայով, որտեվ այսօր տենում ենք ինչ հատạm տեղեկատվական դաշտում։ Դրանից բացի նյութական, տեխնիկական, բարի հոգեբանական աջակցություն են ցուցաբերում զորքերին, հատկապես վերջին շրջանում երկու տարում հատուկ նշանակություն վետախոզական ստորաբաժանումներին, բայց փորձում ենք մտածել ամբողջ ֆրոնտը, որը որ կա բանակի այդ աշխատերը, փորձում ենք ամբողջ ճակատով աշխատել, այսինքն տ որ որովհետև հենց օրինակ Հայաստանում ես գիտեմ երկու ընդհանමණ մասնակիցած կամ մասնակիցած լրատվական ռազմական կայք, մեկը ամենից ավելի վահ գործունեություն ծավալող ռազմինֆո մասնակիցած կայքն է, երկրորդը մենք ենք։ Ես էլի գիտեմ կան կայքեր, որոնք որ բանական թեմաներով են աշխատում, բայց դրանք ըստ էության օպերատիվ լուսաբանման մասնակիցած կայքեր չեն, այլ այլ շատ այլ խնդիրներ լուծող կայքեր, որոնց աղոները չեմ նշել այդտեղ։ Ինչ կանխատեսում ունեք ամեն դեպքում հասարակությունը ամենաշատը հուզում է, թե որքան երկար կձգվի այս լարված իրավիճակը, դուք ինչ կանխատեսում ունեք։ Արհեստագնաման թվով կանխատեսումներ կամ ընդհանուր առմամբ անշնորհակալ գործ է, բայց մի քանի բան կա, որպես այս դեպքում Այբուբենի նման նվազագույն պահանջներ, որ պետք է հասկանալ գիտակցելու պատրաստ լինել, թե նյութապես, թե ֆիզիկապես թե հոգեպես ամեն դեպքում ասում եմ այս խմորը հաճար ջուրակ հاشելու ու այս խմորածը նկատի ունենք եթե Արցախյան հարցը ըստ էության մեխանիկան կամ նախին էլի զրույցների ընթացքում ոչ զ, եթե այլ լատալիշնում ասել են որ ըստ էության չկա Արցախի անվտանգության ու հայաստանության հարցը առանձին չգիտեմ չկա Արցախի կամ հայկական հարց Ղարաբաղի հարց հայկական հարց այլ դեպքում ինչ որ տարանջատումներ ըստ էության մենք գործ ունենք այս դեպքում հայկական հարցի հետ ոչ կլասիկ իմաստով էլ են 2-3 տարի առաջ գույնցը հայկական հարցը նկատի ունեմ ամեն դեպքում հաճ երկարատեւ է տևել։ Եթե անգամ պատերազմական գործողությունները հենց հիմա դադարեն, ամըշտա լինելու կատարել չի տեմպերակագնական աշխատանքներ, բնակչության վերատեղափոխման աշխատանքներ, վերաբնակեցման, դիվանագիտական, հետո զորքերի միջազգային վերակազմակերպման կամ բարձրացման, ի նշանակում Շենքային պայմանների վերակազմական հոսպիտալիսական ամեն դեպքում իսկ երկարտեւող process-ը։ Եթե անգամ հենց հիմա դադարան ռազմական գործողությունները, մենք երկարատեւ պայքարի պետք է պատրաստ լինենք ու որոշի մասը ինչպես ենթ Փայսը կամ ստատուս գրելուց անհարք ինֆորմացիա տրամադրելուց, ոչ թե գիտեմ գումար են տնտեսական ու ցավոք ես էլ կորցրել եմ ընկերներ, բարեկամներ հարազատներ այս օրերին, թե զոհվել են թե վիրավորվել ու պետք է բրոս հոգեպես գոնե պատրաստվենք, որ զոհվելու են մեր ընկերներից կամ վիրավորվելու են ցավոք, իհարկե, բայց պատրաստมารած կորցները չի լինում ու պետք է հոգեպես պատրաստ լինել։ Այն տարբերակ չկա, ողակի։ Պատերազմի ավարտից եւ հաղթանակից հետո ինչ-որսին եք պատկերացնում հայրենիքը որ կուզենակ տեսնել իմ համար հայրենիքը մի քիչ ավելի լայն է քան Արցախի հանրություն գումած Հայաստանի հանրabspath այսպես եթե բանաձևենք իմ համար հայրենիքի մասը չի դա Վանը, Բիթլիսը, Երզերունը Շահոմյանը, Գետաշենը, տենց ամողջը, ասես հերթով չթվարկեմ, արձավաշենը, որը որը լի Ադրբեջանի վերասկզողության տակա։ Ինի քոսքով է, իմ համար հայերենի կասածը տենց միայն առարկայական սահմանով չի համանափակում, էլի։ Որտեղ եթե դրանով սահմանափակվի, մենք ողը օրինակ չգիտեմ պայմանագրական Նախիջևանի կամ Արցախի կամ Տաուշի թեվի ուղիությամբ առաջ խաղացում ունենանք, այսինքն են չգիտեմ 2 կիլոմետր նորազատ դարված տարածքը, պետքա չհամարվի իմ համար հայերենի, բայց իրական այդպեսին չի։ Ես զգացուց եմ մտածում այսպես ֆիզիկականի իմաստով, ինչպեսին կար միջև պատերազմը, որտեղ ասենք Ստեփանակերտուն օինակ գիշերային ժան շարժել է, ինքը էներգետիկի իմաստով խաղացած սիմվոլ էր։ Այսինքն սահմանը տեղից ուղիղ գծով մի քանի կիլոմետր էր, բայց դու այնտեղ ոթմեջ ներվ չէր, ես գալարվածություն չէր, ես գա չտեմ բոլորը իրանց անոր խաղը ապրում արարում են։ Նույնը Հայաստանի բոլոր մարզերում։ Կարծեցի թե կարողանայի էլսին տեսնել, բնականաբար հիմա Նով Ստեփանակյարտը, Շուշին եւ մի շարք այլ քաղաքներ բնակավայրեր որոշակի մասամբ ավիրված են, որոնք հա դրանց գործը հեշտ արագ վերականգնում են, բայց ամենակարող էս դեպքում նաև ներքին զգացմունքային ֆոնն է, որտեղ մարդիկ պետքա վստահ լինեն, որ հայկական բանակը ու Հայաստան Հանրապետության եւ Արցախի ժողովուրդը պատրաստ են պաշտպանել իրենց ու պաշտպանում են։ Դա շատ կարող զգացում է, եթե դա չկա, ուզում ես, չնամ երկնակեր սարքի, ոչմեծ չի գրեն դեպ